Ճանապարհային ոստիկանության նախկին պետ Մարգար Օհանյանն այսօր վերջապես կարող էր լսել այն հիմքերը, որով իրեն մեղադրանք է առաջադրվել։ Այսօր դատարանն ու մեղադրական ճառով պետք է հանդես գար գործով դատախազ Հարություն Հարությունյանը, սակայն դատական նիստը հետաձգվեց դեռ չսկսված, գործով անցող ամբաստանյալների Ստեփան Կարախանյանի փաստաբան Լիաննա Գրիգորյանի բացակայության պատճառով։ Փաստաբանը գրություն էր թողել դատավորին հետևյալ բովանդակությամբ. Հարգելի դատարան, առողջական խնդիրների պատճառով այսօր կայանալի դատական նիստին մասնակցել չեմ կարող։ Ուստի խնդրում եմ այն հետաձգել եւ նշանակել մեկ այլ հերթի։ Բժշկի թղթի բացակայությունը դատավորին հիմք տվեց հայտարարել։ Լիաննա Գրիգորյանի բացակայությունը անհարգելի է, սակայն այնուամենայնիվ պաշտպանի բացակայության պայմաններում դատարանը գտնվում է դատականություն հնարավոր չէ շարունակել եւ այն պետք է հետաձգել նրանների դատականությունը։ Դատական նիստը կշարունակվի մարտի 13-ին ժամը 11:30-ին։ Հիշեցնենք, որ Մարգար Օհանյանը մեղադրվում է խոշոր չափերի բենզինի յուրացման մեջ։ Չընդունելով իր մեղքը, նա փոխհատուցել է պետությանը հասցված վնասի զգալի մասը։ Սուսաննա Պողոսյան, Տիգրան Բադալյան, IPFM։